Madridian scăzbunctnerii întunați Hayastani Karavarutyunն Ադրբեջանին վետոյի իրավունք հետևել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի որոշման հարցում, Հայաստանի վարչապետ. Ադրբեջանն անընդհատ փորձում է լրացուցիչ պայմանների հետ կապել գերիների վերադարձը. Ադրբեջանը համարում է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը լուծված է, Հայաստանը լուծված չէ, Փաշինյան. Սահմանազատման հանձնաժողովների երկրորդ նիստը տեղի կունենա Մոսկվայում, Մհեր Գրիգորյանի գրասենյակ. Ռուսաստանը պատրաստ է աջակցելու հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման հանձնաժողովների աշխատանքներին, Զախարովա։ Բլինքենն առաջարկել է Միացյալ Նահանգների օգնությունը Հայաստանի և Ադրբեջանի սահմանի սահմանազատման հարցում։ Ռուսաստանի դեսպան Կոպյորկինն այցելել է Սյունիքի մարզ։ Ուկրաինան Ռուսաստանին չի զիջի որևէ տարածք, այդ թվում Ղրիմը, Զելենսկի։ Անհրաժեշտ է ամենասեղմ ժամկետներում կանաչ միջանցք ձևավորել Ռուսաստանից և Ուկրաինայից հացահատիկի արտահանումն ապահովելու համար, Չինաստանի արտգործնախարար։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է Մարիուպոլի նավահանգստի աշխատանքը բնականոն ռեժիմով վերսկսելու մասին։